Ուրեմն ժողովուրդ ջան, նախ շնորհակալություն եմ բանախոսներին։ Մի քիչ ավելի կարճ է պետք խոսել, ինձ թվում է, ընդհանուր առմամբ, բայց շատ մեծ գնահատանքով ու մանրամասնություններ, հատկապես սոցիալական արդարության եւ այն բոլոր գործվածքների մասին, որ մեր սիրելի Թադևոսը խոսեց, շատ անհրաժեշտ ու կարևոր է արձանագրումը կատարելու համար նաեւ։ Երկրորդը, այս լույսերը տարել են երևի։ Շատ լավ։ Շատ կարճ ուզում էի անդրադառնալ մեր այցելությունը Արագածոտն, ավելի աշտարակի շրջան եւ բյուրական առաջիկային նաեւ մենք մյուս համայնքներն էլ կայցելենք։ Մեզ հետ միասին բավականին մեծ խմբով մեր սիրելի հայրենակիցներն են եկել եւ ես ուրախ եմ, որ այցելության ավարտին իրենք նախաձեռնեցին նաեւ տներ մտնելու, ոմանք բանակի քեֆի են գնացել, վրանի տակ այցելել, իրենք կարող են երբ ճանապարհին, երբ տարբեր տեղեր, այսինքն են սովորական հավաքներից դուրս, բացի են, որ մենք հավաքվել ենք, հանդիպել ենք, խոսել ենք, ծրագրել ենք, հանձնարարությունները տրված են, թե ինչ պիտի տեղի ունենա եւ ինչպես, բացի այդ բոլորից նաեւ անհատական ջանքերն են մեր շատ կարևոր, ովքեր այս պայքարի բովի մեջ են, հանձնառություն պետք է ունենան, միայն դիտորդներ լինելու համար չենք մենք։ Եվ ուրախ եմ, որ ովքեր այցելում էին, նաև այդ ընթացքում, ինչպես ասացի, տարբեր տներ, խանութներ, բանակի խրախճանք դեռ կա մեր երկրում, որը շատ մեծ հոգու մասին է խոսում։ Եվ տրամադրությունը, ես միայն տրամադրություններն եմ ասել, սկսած օշական գյուղից։ Մարդիկ մտնոլորտի փոփոխությունը տեղի է ունենում եւ մարդիկ միտված են փոփոխությունների, այս չարիքի իշխանությունը հեռացնելու։ Բոլորի հարցը նույնն է, բոլորի հարցը նույնն է, երբ ենք անելու եւ նաեւ հետ չնահանջեք, որևէ ձևով հետ քայլ չանեք, եւ երբ, եւ երբ, եւ երբ, այսինքն մարդիկ լայն իմաստով պատրաստ են եւ ցանկությունն էլ ունեն եւ մտնոլորտ ու տրամադրությունն էլ ճիշտ են։ Մենք տարբեր տեղեր ենք այցելել, թե անհատական հանդիպումներով, թե խմբային հանդիպումներով, եւ այդ տրամաբանությունը նորից շարունակվելու է։ Այս ընթացքում Սատանան իր գործակալներով, պաշտոնյաներով, ունի չէ՞ այդպես, այցելել են Կիրանց։ Կիրանց չեն այցելել, ավելի ճիշտ, այցելել են այն ճաղաշարին, որը մարդկային ողբերգության եւ հայրենիքի կորստյան սիմվոլն է այսօր։ Այցելել եւ ասել հպարտ ենք, որ մենք այս ճորտության եւ ստրկության հրահանգները կատարել ենք։ Այլ կերպ չէին էլ կարող լինել։ Եվ առաջինը, որպես գնահատական եմ ասում, առաջինը իրավական իմաստով իրենք ի ցույց են դրել եւս մեկ անգամ, որ մեր երկրի բոլոր օրենքները, սահմանադրություն, օրենքներ, իրենք որևէ ձևով առհամարած, անտեսած ոտնակող արած են անելու, եւ իրենք բացարձակ իրավունք չունեն ոչ օրենքից խոսելու, ոչ սահմանադրությունից։ Սրանք սահմանադրության կարգը ոչ թե պահպանողներն են,
այդ տապալողներն են, սահմանադրական կարգը։ Եվ այդ ճաղերը, այդ փշալարերը դրա մասին է խոսում։ Երկրորդ, ցույց են դրել իրենց ստրուկ լինելը, ճորտ լինելը, ծառա լինելը, այն թշնամու, որ թելադրումը ամեն ինչ կատարել։ Հպարտ են դրանով, գնացել են, հպարտացել են, ցույց են տվել, որ իրենք ինչքան հպարտ են, մեզ չեն ցույց տվել, ցույց են տվել Ադրբեջանի նախագահին եւ երեւի մյուսներին, ովքեր իրենց թելադրել են։ Բայց առաջին հերթին նրան, որտես մենք ինչքան հավատարիմ ենք, հլու հնազանդ ենք, որ սա էլ արեցին։ Եթե այդքան կարևորություն ուներ, ադրբեջանցի պաշտոնյաները ինչու չայցելեցին այդ ճաղավանդակը կամ այդ փշալարերը տեսնելու։ Ուրեմն իրենց համար խնդալու առիթ է, իրենք ուր են այցելում։ Այցելում են Շուշի, այցելում են Ստեփանակեր, ամբողջ Արցախն են առավոտից գիշեր թմբկահարում եւ ցույց տալիս։ Հետեւաբար այդ իրենք ասում են, այն մարդիկ ընդեղ են մեր գործը իրենք անում, խնդիր չկա։ Այդ փշալարերը, որ քաշել ենք տվել մեր հրամանով եւ իրենք էլ գնում են ստուգում են, լավ է եղել մեր կողմից թե չէ։ Զարմանալի է, չէ՞, փշալարերը մենք ենք քաշել, ոչ թե ադրբեջանցի։ Մեր քաշածն է, այսինքն Հայաստանի Հանրապետությունը անցկացրել դա, ինչպես ականաձերծումը։ Այսքան ծառայամիտ անպատկերացնելի է ուղղակի, բայց հասկանալի է, սատանան ուրիշ ձև չի լինում։ Երրորդը, իրենց այցելությանը մենք կարող ենք չանդրադառնալ անգամ, որովհետև անդրադարձել է մեր Կիրանցի աղջնակը, Գողարիկը։ Այդ փշալարերը մարդկային կյանքի ողբերգությունը, եւ սա օրինակն է մնացած բոլոր տեղերում տեղնեցով։ Ոչ մեկին չեն հանդիպել Կիրանցից։ Ի վերջո այդ ժողովուրդը ապրում է, չէ՞, այդտեղ։ Ոչ մեկին չեն հանդիպել։ Չեն հանդիպել բացարձակ, որովհետեւ հանդիպեն ինչ ասեն, ասեն հպարտենք, որ ձեզ ողբերգության ենք մատնել։ Ինչ ասեն։ Սա որպես արձանագրում, որովհետև հրապարակված կար, որ ինչ-որ հպարտ են, հրաշքը, սահման են գծել, կյանքում սահման չէին տեսել, հիմա տեսել են, ռիսկեր են նվազել են, բայց չեն վերացել։ Եվ մեր գնահատականը հենց դա է, երեքն են, որ այս չարիքը շարունակվում է, շարունակվելու այնքան ժամանակ, սատանայի այս ճյուղերը այնքան ժամանակ են ձգվելու մեր կյանքում, մինչև որ մենք այդ թիրախը չվերացնենք, եւ մենք պետք է վերացնենք։ Այլ ճանապարհ մենք չունենք։ Սա հստակ, շատ պարզ, շատ հստակ ասում եմ։ Հանդիպելու ենք 5-7 օրը 11-ին։ Ամսի 11-ին հանդիպել ենք։ Այս ընթացքում ես ձեզ պարզ տեղեկացնեմ, չեմ ուզացել ուղի եթեր մտնել, խոսել եւ այլ, թեպետ շատերը ասել են, բայց ուրեմն այս ընթացքում բազմաթիվ ընտիր հանդիպումներ են տեղի ունենում, շատ ընտիր հանդիպումներ, տարբեր մարդկանց հետ, ավելի շատ, քան մենք կարող ենք պատկերացնել։ Մարդիկ, ովքեր հնարավորություններ են տարբեր, մարդիկ, ովքեր այլ տեղերից են գալիս, մարդիկ, ովքեր մեր կյանքում ուղղակի այստեղ որոշակի ներդրում, դրանք կլինեն գործարարներ, կլինեն դասախոսներ, կլինեն երիտասարդներ, կլինեն մամուլի լրատվության տարբեր աստիճանի ներկայացուցիչներ, եւ այսպես շարունակ, հիմա հերթով չասեմ, կլինեն միջազգային լրատվականներ, ինչպես օրինակ Վաղն ենք ունենալ նաեւ եւս մեկը։ Ամբողջ անկեղծորեն ասում, մարդիկ ունեն նաև հուսախապության զգացումներ, կամ չեմ ասի հուսահատության, բայց հուսախապության զգացումներ ունեն, եւ սակայն դրանք ինձ համար բնական են։ Այս ամբողջ պայքարի շարժման այդ մեծությունը բնականաբար նաև մարդիկ ակնկալում են կոնկրետ եւ որոշակի արդյունքներ, որի ձգտումն ունեցողը նաև չէ, հատկապես մենք ենք, ես եմ։ Եթե հուսախապելու առիթ կա, առաջինը ես պետք է հուսախապեմ, ես երեխեմ պետք է հուսախապեմ,
Են մեր տիկին Սաթիկը, մեր հերոսի մայրը պետք է հուսախապվեր, մեր ծնողները պետք է հուսախապված լինեն։ Եվ դուք բոլորը, ձեզ փոքր ու մեծը, հետևաբար ոչ թե հուսախապության առիթը, այլ պայքարի ցանկություն և ձգտում իրականացնելու մեր ծրագիրը, որն է չարի տապալումը, բարիքի և ճշմարտության հաղթանակը։ Շատ բարի, ես վերստին մեր գնահատանքն եմ ուզում հայտնել մեր բանախոսներին, ձեզ բոլորի և առաջիկան էլ այցելություն ունենք, այս դրա մասին հետո կխոսեմ։ Ուրեմն բոլորիդ բարի և խաղաղ գիշեր եմ ապրում, զովացեք այս տակի մեջ, թե ներսին տակությունը, թե արտաքին տակությունը, թե որ պատճառ դառնա մեր ճանապարհի ուղղության և հաստատակամության։ Աստված զորացնի բոլորին։ Պահապան ամենայնի Քրիստոս, աջ կողմանի լիցի վերա մեր, ի տվեի գիշերի, ի նստիլի տան, ի գնալի ճանապարհ, ի ննջել և ի հառնել, զիմի երբեք սասանեցայց, և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամերիս, ամեն։ Գիշեր բարի բոլորին։